Orice vom sare ruciana par. Orice vom yer cu tari dașvar. Togun ahbar nu gatak nere mezet line andatar, andatar. Simon nerek meg, kai lumeng vasa, ucenk nanjum, şevo. Haberin çes ne oğlum toğum etum. Yüz gizi çişt benem olsun babi gara. Targı dur eli. Haber men gelin ayın sağısı sirum. Her gün men kurpez kur. Bas bu din çes mi türe gülü kadar ha? Haber o amen ince asıl ofçi. Burası eti çe ur emel çe muzel bu? Haber gana atsuz. Haber ben asıl ofa. Ben bunç asıl ofçi. Bas ne yatsum asıl ofa ha? Haber. Haber im asıl ofim. De gına e. Haber şes haratun. De dutta şes vağa nes gane vur du iran mıtkiz dut gane zvap şi verç. Haber bazi es çe buzum iranim mıtkiz ane mele. Haber vuş çes buzum ara. Her az bet bıştik yana et harç marçun en hank. Du gidez vur bıştik yana imoçak bezi işkani haber. Sus pus pıtın yan tas verç. Haz kaçar. Haber. Mezan iç meyce ova. Du es haber. Era kere aranzi mezdova. Bacı diş kapuni babik. Eber en kapuni vor yes vonç asem tentsa. Çi eber yes vonç asem tentsa. Ele de gna e. Komoz babik komoz astin çara. Eber im uzas nena vor. Eber en ents anenk vor Yelena nin duzi ha eber. Eber du im akber nices kesi çem tog yara du. Etvas ko gluh mutes babik vers pati moranas. Patsav gnats. Esir haber. Ha asir. Berter. Ha. Eğer haber. Puh, yes kupa bir kara. Duğun zikker ola da. Yes kezi ver çıktı yuvar kem tuğunara. Ara vay papik esin şu beririm gülkündü. Mesela bu desansın işe ne anamla, babik da o. Eber. Hacı. Dostek spasi Eber. Yesi sen bir bank anem. Babik ur. Eber şu. Herhalde. Hemen inanış canım. Ne canım? İnçke. Hemen iş normal. Ha Eber. Hemen iş normal. Ha konu çitanım. Şey lava, ver uşağı, şat lava. De uşağı dinledi. Hayır uşağı. Enzi pançonu selu. Ki de bu. Hayır Minas. Ki hiç Minas çal. Hı. Eres. Şu çok geçeyim mi? Ben her an açıkam. Yer adı boşmak çocuğun kere lan. Ezel kez orapahitim kuşka epey. Beri umaşız.
Հապերս որդ ինձ։ Հապեր բա գիտես կու մեծ աղբերը քեզ կթողի առաստան բուշկայրը։ Մայ ես կու շարը տոնա Հապեր, դու ձի բրկիր Հապեր, լուրջ եմ ասում Հապեր, բայց ես ուննա։ Հապեր դե իմա բերել եմ, ինչ կարևոր էր։ Չի չի Հապեր, կարևոր ամուս կարևոր չի Հապեր ջան։ Հապեր երորդ վաշտից եմ բերի։ Հապեր բայց տեսան։ Հապեր ոս դինային էր։ Մի շուկ քաշել եմ գլխին ու Հապեր թաքում բերել եմ էր։ Ես չեմ ճարտո։ Չլստեն է։ Իրա հեշ պետք չէ բաբշե, իրան հետ երկի չոր, տամբուշկին չկա։ Բարոս էլ կան չդուր։ Մի օր պայ։ Չեմ, չէ։ Ջամշան! Ջամշան! Աջա! Արիլը! Հապեր գամը տետ։ Ահա, արիստե։ Հապեր, տմուշկի մոտով ակայնել, Հապեր։ Արի կասեմ։ Ինչ կսե, տմուշկի մոտով կայնի։ Ձեր առնում է, գիտես։ Տեր, ես չեմ հասկանում, դուք ուզում եք ձեր գլխին սարկեք, այդ տմուշկին բերել եք ստեղ հերիք չի, իրան էլ կանչում եք, հայեն, չշտիկն էլ վրից հանեք պրծեք, էլի։ Լավներ, գիտես դուրս եկավ։ Կամ օրապան ընդհանրապես ինչների տա պետք։ Աղբեր ջան, ոչ թե դուրս իրում բանալիով փակեք, բայց քնեք։ Այդ դի բաբշե լավներ։ Փարարոս ջան, ահա ասել է հիմա ինչ արա։ Ջամշեյան։ Պահարանը տուրա։ Ոչ թե ջան, հիմա էլ ընդեղ ապեր, հենա ընդեղա, չէ՞ գավաթում եք եկեք, տեսեք իմ պահարան։ Արա չի հասկացա, դու ուզես մեր կոչ ճելոտի ուտես, որ նոր հասկանաս ինչի ինչոցը։ Հələ մերը բեն վարոս։ Ջամշեյան, ես քեզ ինչ էսօր վծել։ Օրապա ինչ պետք ենե։ Որավոր պարտավորա իր այդ։ Հո։ Ես չարծրեցյոր, դու ինձի օրապայի բարդականությունները սախ պատմես։ Նա դու բաբշե կուրս ես ուրա տմբուշկետ։ Ապեր լուրջ եմ ասում, տղի ջան, տմբուշկերն անտեղ դրած է հիմա, այլ ապեր ձեր չարա տանեմ, ապեր ճիշտ եմ ասում, եթե չեք հավատում եկեք։ Ես ամի սոր ինչ ենեմ։ Ինչ ուզում ես արա Մինա ջան, ապեր ոչ մի բան էլ մի արա Մինա ջան, լուրջ եմ ասում, ապեր ես հիմա բեր անտեղ կայնած եմ, տենց բահարանով բանով ակուրատի շտիկ վրես խփած տեղ ըտեղին սախսեց կայնած եմ ձեր չարա տանեմ ախպեր ջան։ Ենգի առաջ էսա կասեմ։ Ենգի գնա։ Դա ուր է, ենեք ենգի առաջ։ Դե դրա ասի ելնեմ դա ճիշտ հորսը սրան սվավելու։ Դու որոշել եք հետապատյունս հարամ ենեք։ Ուրա։ Ուրա ասեք տմբուշկա, ուրա։ Դու ձեռես առնում ես, արա, հա դու ձեռես առնում ես, արա, ձեռը։ Արա, ցի կապտուր կես, ես կասեմ, արի։ Աբեր, հեսա ես դեզ սող կասեմ ոնց է եղել, տղեկ ջան։ Դաբիկ։ Աբիկ, Ջամշան, հաստատ դու մեզի խապել ես։ Չէ, չէ, Մինա ջան, աբեր ես ձեզ չեմ խապի, մեզ ասող կոսեմ ոց այլ։ Աբիկ, այդտեղ մենք քեզ էստեղ կծեզենք, կար Աբիկին կկանչես։ Աբիկ ջան, աբեր դու մուշկեն ուրա կուրբան։ Աբերի կանտանան էլ է։ Ու ինձ էլ ես մեկ քո հետ հետո կխոսանքի։ Դու ինչ որ մեկը կրնա բացադրես դեր ինչ կկադարվի, հա։ Ինչ կկադարվի ստեղ։ Անը ինչ պիտի բացատրեն Մինա սարա։ Լացի կապցորկային տմուշի վերջի տեղը ու ախորը դե դարի կապցորկա։ Սենց բան մի հատ է կրկնվեց, ոտերները ջարդելու։ Էմ ես օրապա ուրա։ Աբեր դուրս ֆրֆրում է, Սամու ջան։ Պապիկ ներս կանչի։ Հավալես։ Ոխ, բամջա։ Սավըտ դա։ Դենց ենք ենց կարոտել։ Հայց ես բամց եմ կարոտիք, ձեր մամային է լավ իրար։ Մաման մորքուր ես տաննա։ Հայց գիտեմ, մետը խոսացել եմ, ասեց որ դուրս է եկել։ Սովաս չես բամ, ինենց համով բան եմ սարքել։ Չէ, կերել եմ, բարձա։ Բայց քո հետ համով բաները ես վաղը անպայման կփորձեմ։ Վաղը կարող է էլ չլինի։ Ոչինչ, նորից կպատրաստես մարդ։ Արի, արի, լարի մստի տենամ։ Դասերը դոնց են։ Լավ։ Հնությունները կանձնեցիր։ Ճիշտ այդպես։ Իսկ քանի՞ ատ երկուս է ստացել։
ver çat rupa. Koda seni vonzantan. İma şat lav. Kani hat yerkus estatsel. Koçap. Du im gerazantik papanes. Ցույց տամ ինչ եմ գրել։ Հələ ցույց տեմ։ Ինձ թվում է իմ կուրսայինը ամենալավն է լինելու։ Այն պատմությունն եմ գրել, որ 4 օր սոված անտառում ընկերոջ տես փնտրել։ Հա՞, մաման էլ եկավ։ Չեմ ասում, մենք սրան ձեռը կբիծնանք։ Ցուհատ էքսես ռումբելոր տարակցենեն, բայց դիտեղ կանես մնա։ Արա դե օրինակ բերեց էլի։ Այդտեղ դու օրապայանից խելապուշնի մեկ օգտ տարակցենենք փախնից։ Ուֆ, հելա է, հելա կանեմ ասա խի մնաց էստեղ։ Լավ, նստի ցուհալակ կինեմ։ Չէ։ Արա դե կան ներվերս էս ուտելու է, ավելովա գնամ քնեմ։ Ջանդամ ներտաս։ Ես ամոյսակա։ Լավ է, լավ է։ Շուտ էլ կնա քեզի կարգի բերում իմ պատասխանը կուկա։ Զգաց։ Ազատ, ազատ։ Հա, մաքրությունը նորմալ է։ Ամեն ինչ նորմալ է, պարոն Վարդանյան։ Լավ, դե լավ։ Հավաքվեք, հեսա Բաղդասարյանը գալիս է։ Ազգաց։ Ազատ։ Ազատ։ Պարոն Գնդապետ։ Այն ոնց է ասում ծառայությունը։ Ծառայությունը լավ է, նորմալ, նորմալ։ Բայց զինվորների առողջականը ոնց է։ Զինվորների առողջականը լավ է, շատ լավ է, շատ առողջ են զինվորները, շատ առողջ են։ Էս սերժանտի գլխի փոխարեն, ինչ է ուրիշ նկատ հարցված վարդին։ Այդ լուսանկարը, որ վերցեցի, պարոն Գնդապետ, այդ սերժանտի գլխի տեղը հանած էր։ Ճիշտ եմ ասում, պարոն Գնդապետ։ Հանած էր, Բշտիկյանն է ասեք, թե թազը նկար հաներ։ Թե չէ, ես ինչ ա։ Ես նկարը լստը փակցված չտեսնեմ արդեն։ Լսում եմ, թույլ կտա գնալ։ Ազատ ես։ Ասա Մակր ջան, արա այնքան վրանձասիր ես գիրքը մոռացա, սպասի տանեմ, գնեմ տեղը։ Լսի համբեր, եսա կասեմ կտանես։ Ասա, Ելենան է հիվանդացել։ Այդ գիտեմ։ Թոքաբոր պատանի։ Լավ բան չասիր։ Հա, այսօր զանգեցի ձեռին, բժշկուին վերցրեց, ասես որ տեղ է պետք։ Դե գիտես, իրա տնենցիքը Ռուսաստանում է։ Կառնենք կտանենք։ Հա, համբեր, բայց իմ մոտ փող չկա, դեղն էլ թանկ դեղ ախր։ Արա Մակար ջան, մի մտածի այ ախպեր, գոձերը շերեփել լինի գոու, շնորհակալ ենք։ Բա այդ երբ կարանք տանենք։ Դու ասա երբ ապեք։ Ասես շուտ։ Ասենք այսօր կտանենք, լավա։ Հա, ես ուրեմն իրիգունը կտանեմ, ես չեմ բեռնվի, սա կմտածեն ես ճաշանում եմ։ Լավա որ դու տարար, ճաշը ով աեփելու։ Ջամշանը, ոնց ուզում ես այսօր յոլա տանի։ Մակ ջան, չի կարող ախպեր, Ջամշան այսօր օրապա արտերտ ունի։ Հա, բայց մի անան գստացի, ես կտանեմ։ Հա, հա, ես կհետամ առնեմ կտանեմ, ի՞նչ է եղել։ Դու մենակ այդ դեղի անունն ասա ինձ։ Աստի մոտս միտե գրել եմ։ Էվա, վարշկա։ Արա, բայց Ելենան այդ Բաղդասյանի շենքում էր, չէ՞ մնում։
Օրո, ճիշտ է, ոպեր զգուշ կլնես։ Թեշ լավ չեղավ։ Բա որ հարկեր։ Բաղդասարյանը։ Չէ, Բաղդասարյան չէ, Ելենան։ Հա, Ելենան 5-րդ հարկ ձախի վրի դուռը։ Դե լավ, սյո, հարց չկա, կտանեմ։ Հա, դե որ գաս խաբար կանես, հա։ Անպայման խաբար կանեմ, բայց կարողա որ գամ, ասես մի տեսակ սոված-ոտ բան լեմ, էլի այս որ ժարիտը կարամ, չես։ Հա, ապեր, հարց չկա։ Մենակ այդ հարցը լուծվի։ Լուծվի։ Ելենան արդեն քո համար աղջիկ չի, Ելենան քո համար տղա է։ Յետարով անունն ասա տղա։ Սամվել։ Սամվել ասում յետարով բան ասած մը։ Սամվելի մեջ երկ է, Սամվել։ Բերա գնա ծիծերը մի խանգար, հրա գնա ծիծերը։ Պապիկ, պապիկ, Ելենան քո համար արդեն աղջիկ չի, Ելենան արդեն քո համար ենոք նա։ Պապիկի տանունը հիշի ենոք, ենոք, պապիկ, պապիկ, ենոքը ճանավարը սկոտողոյա, պապիկ, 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 ենոք, ախորինա, պապիկի տանունը հիշի ենոք, ենոք, պապիկ, պապիկ, ենոքի պայի միտ, մաժար կտոսը։ Ara çıktı mı? Nasıl bir şey?